Օրինակ Հայաստանի Հանրապետությունում երկու միջոցառում է եղել, երգիչներ են եղել, մեկը Ռուսաստանի Դաշնության, մյուսը Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Մինչև անգամ մենք չունենք, թե այդ օրերին հյուրանոցները ինչ կարգի զբաղվածություն են ունեցել, ռեստորանները ինչ կարգի ծախսեր ա արվել, արդյոք միջին ծախսից ավել ա եղել, արդյոք հյուրանոցների որ կարգի հյուրանոցները, ինչ աստղերի հյուրանոցներ են ավելի զբաղված եղել։ Հիմա մեզ պետք է որ եւ քու երկրին ճանաչում են, դու ինչ աստիճանի ես թվայնացված, քու երկրին որակ են տալիս, դու ինչ աստիճանի թվայնացված երկիր ես եւ ինչ աստիճանի կարող ես նույնականացնել այս կամ այն քաղաքացուն կամ քու երկիր եկող օտարերկրյա քաղաքացուն եւ քու երկրի քաղաքացուն։ Խնդրում եմ, սա ոչ ֆիսկալ նայեք, ոչ այնպես։ Ժամ առ ժամ ամեն ինչ փոխվում է, շատ ժամանակ մարդը ոչինչ չի անել, ուղղակի իր ստորագրությունը դնելու է, մնացած իր գործողությունները արդեն պարզ երևալու է Հայաստանի Հանրապետությունում, դա էլ նպաստելու է, որ Հայաստանի Հանրապետությունը ավելի արագ տեմպերով զարգանա։